True
Շատ ուրախ եմ, որ այսօր ես կարող եմ ձեզ հետ Աստծո խոսքը կիսվեմ, այն ինչ որ իմ սրտում սա, եւ հավատում եմ, որ ինչ որ այս ուսուցմունք եւ վարդապետությունը ասում է, կարող է մեզ օգնել, որ ավելի մեր գիտությունը Աստծո գործի դիմաց ընդարձակենք, Աստծո գործի մեջ ընդարձակենք, կարողանանք մեր աշխարհը ավելի բաց նայենք Աստծո գործին եւ Աստծո խոսքին եւ Աստծոն ավելի լավ ճանաչելով, կարող ենք ավելի լավ հաղթական կյանք ապրենք, ավելի ուրեմն հաստատ մեր հավատքի մեջ կանգնենք եւ առաջ գնանք։ Հալելույա։ Ուրեմն այսօր ուզում եմ խոսամ Աստծո գերիշխանության մասին կամ Աստծո ինքնիշխանության մասին, Աստծո տիրապետության մասին մի խոսքով, Աստծո իշխանության մասին։ Այդ իշխանությունը ինչքան է։ Այդ իշխանությունը եւ գերիշխան բառ կամ ինքնիշխան բառ, այսինքն այդ որ մեկը ինչ որ ուզում է անում է։ Ինչ որ կամենում է անում է։ Արդյոք հավատում ենք, որ Աստված գերիշխան Աստված է, իր կամքը կատարում է աշխարհի մեջ, հավատում ենք, չէ՞։ Բայց գիտեք, այս խոսքը ուզում եմ խոսամ, ավելի ուզում խորը մի քիչ նայ։ Կարող ենք խնդրեմ թայդելը գցենք քարոզինը։ Ուզում ենք ուրեմն նայենք, որ ավելի մի քիչ խորանանք այս խնդիրի մեջ։ Աստծո ինքնիշխանությունը ինչ չափսի է։ Ինչքան է մեր կյանքի մեջ մտնում, ինչ դիթեյլներ ունի։ Եվ այս նայելով ուզում ենք տեսնենք, որ արդյոք Աստված ինչ ուզում անում է եւ մենք ոչ մի դեր չունենք կամ մարդն էլ մի դեր ունի խաղալու եւ այդ չի որ Աստված ինչ որ ուզում է կատարվում է եւ կանցնեմ որ այս խոսքից մեջ կանցնեմ կաշխատեմ արագ անցնեմ շատ այսի ծավալուն մի խոսք եւ մի պատկամ է բայց կաշխատեմ որ ինչքան կարող եմ ավելի ամփոփված ասեմ գիտեք մեր կյանքի մեջ ուրեմն տարբեր ճշմարտություններ կան այդ ճշմարտությունները որ ճանաչում են կարծես օրենքներ են մի երեխա որ ծնվում է կամաց սովորում է որ եթե գնա մի տեղ օրինակ բարձրությունից շատ մոտենա կարող է ընկնի եւ մի օրենք կա ընկնելու օրենքը եթե ընկնի կվնասվի Շատ ուրիշ օրենքներ կա մեր կյանքի մեջ սովորում ենք ֆիզիկական աշխարհի մեջ եւ ինձ այդպես հոգեվոր աշխարհի մեջ շատ օրենքներ կա, շատ ճշմարտություններ կա, որ Աստծո խոսքը մեզի հայտնում է։ Դժբախտաբար երբ որ ճշմարտությունները լավ չենք հասկանում, կարծես այդ ճշմարտությունները փոխարեն մեզի օգնեն, մեզ ավելի վնասում են։ Չէ որ ճշմարտությունը վատ է, այլ մեր տկար հասկացողությունն է պատճառ լինում, որ Աստված այդ օրհնությունը, որ ուզում ենք ունենանք, եւ այդ հաղթական կյանք, որ ունենանք, չենք ունենում։ Մեր թյուրիմացությունների պատճառով, մեր տկար հասկացողության պատճառով, կամ ասես սխալ վարդապետությունների պատճառով, որ շատերը գալիս են եւ կարծում են, որ օրինակ եթե մի բան ծայրահեղության հասցնեն Աստծո մասին, դա շատ լավ է։ Չէ, այդպեսի չի։ Մի տեսնենք, որ ճշմարտությունը ինչ է։ Ուրեմն, երբ որ նայում ենք այս խնդիրին, տեսնում ենք, որ շատերը մտածում են, որ Աստված ամեն ինչ կարող է անել աշխարհում, ինչ որ ուզենա, իր կամքը ինչպես էլ լինի, կարող է անի։ Եվ այսօր ուզում եմ նայեմ, որ արդյոք ինչ որ մեր կյանքում կատարվում է, դա Աստծո կամքն է։ Մեր կյանքի մեջ կարող է շատ վատ բաներ պատահի, արդյոք դա Աստծո կամքն է։ Ո՞վ է դրանք անում։ Շատ աշխարհում վատ բաներ է պատահում, շատ ասես մարդասպանություններ, շատ ահռելի բաներ, շատ ահաբեկչություններ է լինում։ Արդյոք դրանց ամենի կատարողը կամ թույլ տվողը Աստված է։ Այս հարցը շատ ժամանակ ունենք, որ օքեյ, Տեր, եթե դու ինքնիշխան Աստված ես, այսինքն որ տիրապետող Աստված ես ամբողջ աշխարհի վրա, բա ինչ են սրանք պատահում, ինչու շատ սովածներ կան, ինչու շատ աղքատներ կան, ինչու շատ հիվանդներ կան, ինչու շատ բաներ կան, որ բա ուր ես դու։ Եվ այս հարցերը որ առաջ է գալիս, երբ որ ճշմարտությունը մարդիկ չեն իմանում, սկսում են սխալ եզրակացությունների ասնեն։ Օրինակի համար, մեկը դա է, որ գիտեք ինչ է, Աստված չկա, բոլորովին չկա։ Եթե ելներով այս վիճակ աշխարհից իջեր ելնի։ Կամ ասում են, եթե էլ կա քնած է։ Կամ եթե քնած չի, շատ անտարբեր է։ Եվ իր ստեղծագործությանը բացաթող է, որ ինչ ուզում է պատահի, եւ ինքը բոլորովին անտարբեր է իր ստեղծածի դիմաց եւ ստեղծագործության դիմաց։ Եվ այդպեսով այս հարցն առաջ գալիս, որ Աստված իսկապես ինքնիշխան Աստված, այսինքն ինչ որ ուզում է կատարվում աշխարհում, եւ ինչ որ եթե այդպես է,
ուրեմն ինչ վատ բան որ պատահում է, ինչ չարություն, ինչ ասեմ դաժանություն, ուրեմն Աստված է թույլ տալիս, Աստված տեսնում է դրանք, Աստված ճիշտ ասես մի հատ մաշինները կան, որ մի բան ուզում արտադրվի, դա կոնտրոլ անում վերջի անգամ, հետո այդ բանը ուրեմն ասում է, լավ է, թողեք արտադրվի, ուրեմն Աստված վերջի օքինա որ նայում ասում է, բան չկա, թող օրինակ մի օքի Հիտլերը ծնվի, 60 միլիոն մարդ մեռնեն, կամ ասում օքեյ է, թող այսինչ մարդն ելնի եւ աշխարհում այսինչ ահաբեկչություններն անի եւ օքեյ է, Աստված արդյոք դրանց թույլ տալիս եւ ինչ չափի ենք ասոն ինքնիշխան իմանում եւ այս չափը ինչքան ենք մեր կյանքի մեջ ինչպես ենք տեսնում էսի արդյոք մեր կյանքի մեջ կարող է հիվանդության հանդիպենք կարող է դժվարության հանդիպենք կարող է նեղությունների հանդիպենք արդյոք դրանք ամեն Աստված է թույլ տվել պատահի շատերը գիտեք մտածում են որ գիտեք ինչ Աստված էլ եթե թույլ չի տվել կամ կներեք եթե Աստված ինքն էլ չի պատճառ դարձել այս ամենին բայց Աստված է գոնե թույլ տվել որոշները մտածում են որ գիտես սատանան էլ Աստծո ձեռքի մեջ մի խաղալիք է կամ մի առարկա է որ պատած գնում է մարդկանց կյանք ավերակ է անում պատած Աստված իրան հետ է քաշում եւ ամեն ինչ օքեյ է լինում եւ վերջապես Աստված է անում այս վատը լավ ամեն ինչ Աստծո ձեռքերի մեջ է արդյոք այդպես ենք մենք Աստծուն նայում գիտեք ինչ դժվարություն կա այսպես մի նայվածքի մեջ երբ որ գացենք Աստծուն այսպես ենք նայում որ լավ վատ ամեն ինչ Աստված է անում հետո տեսնում ենք Տեր քո բարությունը դուրա քո ողորմությունը դուրա այսի կարծես քո քարակտերի հետ այդքան համաձայն չի համընկնում դու սուրբ Աստված ես եւ այդպեսով մարդիկ սկսում են հարցաքննել շատ բաներ եւ դժվարությունը սա է գալիս այսպես ուրեմն այվածքներին որ Աստված ամեն ինչ իր ձեռքի մեջ Աստված ամեն ինչը թույլ է տալիս ինքն է անում լավ վատ մեկը ընկնում է մեռնում է մենք ասում ենք որ այդ էլ ճակատագիրը կամ Աստծո գրած ծրագիրը այդ մարդու համար է դեր մեկը աջողվում է ասում ենք Աստված սրան հարստություն է տվել մեկը աղքատ ասում են Աստված սրան չի տվել եւ ամեն ինչը կապ ենք տալիս Աստծուն եւ վերջը մեղավոր Աստված է դուս գալիս մի օքի հիվանդ է մեղավոր Աստված է մի օքի աղքատ է մեղավոր Աստված է դժվարություններ մեր կյանքի մեջ է գալիս մեղավոր Աստված է եւ այդպեսով ամեն ինչը այս նայվածքով սխալ նայվածքով մենք Աստված է ամեն ուրեմն խնդիրների ստեղծողը սկիզբը իրանից է ուրեմն խնդրեմը ինքն է հա ուրեմն այս սխալ նայվածքը կարող է մեզի վատ տեղ ասացնի եւ պատճառ լինի որ մարդիկ ամբողջ սրտով չկարողանան Աստծուն մոտենան կամ Աստծո հետ թյուրիմացություններ ելնի Աստծո դիմաց դառնություններ ստեղծվի մեր կյանքում որ Տեր այն բանը ինչու է լավ այս բանը ինչու եղավ ինչու են մեկը նենց է լավ եւ այդպեսով հարցը դար մարդիկ չեն կարող ամբողջ սրտով Աստծուն մոտենան ամբողջ սրտով Աստծուն փառք տան բայց արեք մի քիչ առաջ գնանք տեսնենք որ Աստված ինչ ստեղծավ սկզբից եւ կարող աշխատեմ արագ անցնեմ որ ամբողջ պատկամ կարողանամ ասեմ Աստված գիտեք սկզբում ճշմարտություն սա որ ամեն ինչ բարի ստեղծավ եւ գիտենք էսի չէ ամեն ինչ ստեղծավ եւ ասավ բարի է տեսավ նայավ ասավ ամեն ինչը բարի է շատ լավ է եւ ինչ արավ այդտեղ մի որոշմունք արավ ասավ որ իմ ամեն իրավունքս այս աշխարհի վրա տալիս եմ մարդուն դու ով աթամ իրավունք ունես ամբողջ այս աշխարհի վրա ամբողջ կենդանիների վրա սողացող կենդանիները քայլող կենդանիները երկնքում թռչունները բնության վրա թեկուզ ծովերում ձուկերի վրա դու իշխանություն ունես եւ տեսնում ենք որ ամենի անունելով ընտրում աթամն է ընտրում եւ ասում եմ այգու գործն արա եւ ճիշտ կարծես Աստված այդ իր իրավունքը տալիս է աթամին ինչի համար որտեւ Աստված ուզում էր մարդուն չէ՞ մի ռոբոտ ստեղծեր այլ ուզում էր մի ազատ էակ ստեղծեր իշխանության տեր իրա նման ստեղծեց չէ ուրեմն Աստված մարդուն իրա նման ստեղծելով այդ իշխանություն տվավ մարդուն եւ ասավ այս ամենը քեզ քո իրավունքի տակ է բայց դժբախտաբար մարդը դա լավ չհասկացավ աթամը եւ երբ որ սատանան եկավ շատ ճարպիկ ձևով իրան խափավ մի կերպ մարդը գերի դարձավ մեղքի եւ այդ մեղքով էր բերել սատանան էր բերել խափելով եւ այդ իշխանությունը մարդը տվավում ին տվավ սատանային ամեն այդ իշխանություն որ Աստված տվել էր մարդուն մարդը շատ հեշտ խափվեց եւ տվեց հանձնեց ումին սատանային ահա սատանայի ոտը բացվել էր աշխարհի մեջ եւ ինչ ուզում էր կարող էր անել
Եվ եթե ուզում եք արդյունք տեսնեք, այսօր մեր շուրջը նայենք աշխարհի 4 կողմ այդ արդյունքն է, որ տարիներ ու տարիներ ինչ անում այս աշխարհի Աստվածը չարություն է անում, ճիշտ է, եւ ավերակներ է ստեղծում եւ փչացնում ամեն ինչ։ Հիմա կարող է այստեղ հարց առաջ գալսենք, ինչու Աստված այդ ժամանակ չմիջամտավ շուտ սատանային բռներ, դատեր, դժոխք գցեր եւ ամեն ինչ այդ ժամանակ վերջ ուտեր։ Աստված չէր կարող իրականության մեջ այդ աներ։ Երբ որ Աստված, իմանում եք, Աստված մեր նման չի, մարդու նման չի, կամ մենք որ ասում ենք, մենք մտածում ենք, որ Աստված մի հոգի է եւ ամեն րոպե կարող է ասի, այն ասի, բայց իրականության մեջ այդպես չի։ Աստված մի թագավորություն ունի։ Հին ժամանակ թագավորները, եթե մի բան ասեին, այդ խոսքը չէր փոխվում։ Դանիելի օրինակ պատմության մեջ նայում ենք, թագավորի բերանից կարողացին այս խոսքը դուրս քաշեն, որ ով որ թագավոր մինչև 30 օր բացի քեզ ուրիշ աստծո պաշտի պիտի արյուզների գուպն ընկնի։ Եվ թագավոր չկարողացավ իր խոսքը փոխել։ Իր խոսքն էր, ինքն էր Տերը։ Բայց չէր կարող փոխել։ Հիմա Աստված ինչքան ավելի, երբ որ մի գործ է անում, իր խոսքի մեջ ասում է, օրինակ Սաղմոս 80-34-ի մեջ ասում է, որ այն խոսքը, որ իմ բերանից դուրս է գալիս, ել չեմ փոխելու։ Այդ խոսքը ինչպես մի հատ ուխտ է, այսինքն մի պայման է, մի ստորագրված, ասես trusted է, այսի չի ելնի փոխած։ Աստված, ասես մի administration է երկնքում, հազարավոր ռեշտակներ, ծառաներ, մենք չաջանքես չենք հասկանում, երբ ասում ենք արքայություն, այսինքն մի հատ administration է, մի հատ թագավորություն է, մի հատ ինչ ասես, մի հատ կառավարություն է, ասում եք Ամերիկայի կառավարություն չեմ անես երկրի կառավարությունը, Աստված էլ մի հատ կառավարություն է, մի հատ թագավորություն է։ Էդի չի որ մի Եվրոպայից ասի եմ Եվրոպան կամ փոխի։ Այդ որ ասում է անցետ է։ Երբ որ այդ իրավունքը տվավ մարդուն, չի կարող էլ գասի ինչ ասեմ, հիմա ես կամ նորեն այդ իրավունքը քեզանից հետ առամ, ում ես տվել սատանային, ես կետամ հետ, այդպեսի չի, ձև է այդպեսի չի։ Դրա համար այդ ժամանակ Աստված չկարողացավ սատանային բռնի, ինչու համար, որտեվ եթե սատանային այդ ժամանակ բռներ, սատան կասեր, այս աթամը, այս էլ է քեզ մեղքար է։ Ուրեմն ծեր Ռոբեն աթամին եւ Եվային էլ պիտի դժոխք գցեր, եւ Աստծո լրիվ ծրագիրը կփչանար։ Մի կերպով սատանան Աստծո մի շատ վատ տեղ դրավ, որ եթե Աստվածն է միջամտել էր մեկ իր խոսքը կկոտրեր, կոտրած կլիներ եւ իր օրենքների համեմատ կվարվեր։ Եթե գար եւ ինքը միջամտեր եւ այդ իրավունքը որ ճիշտ կարծես մի բան իր ուրեմն մի մեքենա ուրեմն մեկին է ձերն է։ Լրիվ իրավունքը ձերն է որ մեքենան ումին ծախեք, ումին չծախեք։ Թե կուզել որ այդ մեքենան նվեր եք ստացել մեկից, այդ նվեր տվող այլևս իրավունք չունի օրենքով որ գասի չէ, ես այս չեմ ուզում, հետ եմ առնում։ Չէ, քոնը չի, դու տվել ես նրան, երբ որ նրա անունինը ուրեմն գրանցված, իրավունք ամբողջովին այդ մարդուն, այդ մեքենան նույնիսկ կուզանա նվեր կտա կծախի, արժան կծախի, թանկ կծախի, բոլոր իրավունք իրանն է։ Իմ Աստծո համար էլ այդպես մի բան էր։ Իշխանություն, աշխարհի կառավարությունը տվավ մարդուն։ Երբ որ մարդը հանձնավ սատանային, Աստված ինչ արավ։ Աստված ինչ էր կարող անել, եթե գարետը սատանային բռներ, պիտի մարդին էլ դժոխք գցեր։ Եվ ամեն ինչը կփչանար այդ սկզբից։ Ուրեմն Աստված ազատ մարդուն ստեղծելով, այս ամենը տեսնելով, դրա համար Պողոս առաքյալը ասում է, որ նա սկզբին Հիսուսին խաչեց։ Այդ մատաղը արավ, որ ինչ էլի, որ մարդուն փրկի։ Եվ ժամանակավորապես սատանան ազատ է այս աշխարհում, որ իր գործերն անի եւ խափի եւ կարծես որ էս էլ է մի հատ միջոց որ Աստված ստե ջոկի ովեր են իր կողմը եւ ովեր են սատանայի կողմը կարծես էս ամենն էլ լավ մի հատ միջոց որ Աստված ասի թող տեսնեմ որ ովեր են հնազանդ ինձի ովեր են ինձի սիրում եւ ովեր են մեղքի ճանապարհը գնում եւ սատանայի հետ համագործակցում եւ ուրեմն ինչ առակ են գիշում Տեր Հիսուս ասավ որ այն ժամանակ որոմների առակի մեջ որ ասում ցորենները ցանավ եւ թշնամին եկավ ինչ արավ որոմներ ցանավ այսինքն մի խոտեր որ ավելնորդ խոտեր էր ոչ մի պտուղի ոչ մի բերքի չուներ մենակ փչացնում էր հողը ռեշտակները ասան գնանք այս բաները հանենք հենց հիմա ասավ չէ մի գնացեք եթե հիմա գնաք հանեք ցորեններին էլ կփչացնեք ուրեմն Աստված մի հատ հավիտենական ծրագիր ունի այսինքն հավիտենից հայերենով ասենք հավիտենից մինչև հավիտյան այդ հավիտենական ծրագրի մեջ թույլ տվա որ այս ամենը լինի
որ ստեղ կարողանա իր սիրածներին կամ իր հավատացողներին էլ ջոկի։ Բայց արդյոք Աստված այստեղ եղավ, որ երբ որ մարդ իր ազատ կամքով մեղք աշխարհ բերավ եւ սատանայի ձեռը ազատ թողեց, որ ինչ ուզում անի, չէ՞։ Եվ մեղքի այդպեսով մտավ եւ շատ այսօրվա վիճակ որ տեսնում եք ստեղծվավ։ Ուրեմն ինչ որ պատահում է այս աշխարհքում, Աստծո կամքը կարող է չլինի։ Այդ չի որ ինչ որ պատահում է, Աստված է թույլ տվել։ Եթե Աստծո թույլատվություն ելներ, ենթադրեք, Աստված թույլ չէր տա որ աթամը ծառի պտուղից ուտեր։ Այդքան գծեն սկիզբը։ Չէր թույլ տա։ Միթե իր կամքը չէր աթամը չուտեր այդ պտուղից, բայց կերավ։ Ուրեմն արդյոք Աստծո կամքը միշտ կատարվում է, չէ, միշտ չի կատարվում։ Միշտ չի որ Աստծո կամքը կատարվում է, եւ հենց այդ նայվածքով երբ որ նայում ենք եւ ճշմարտությունն էլ ընդ սա է, ընդ սկզբից էլ, այդ չի որ Աստված ինչ ուզում է, ինքնիշխանությամբ ամեն ինչն անում է։ Չէ, մարդու ազատ կամքը ստե շատ մեծ դեր ունի եւ դերակատար է։ Աստված իրականության մեջ իրեներ այս ֆիզիկապես աշխարհի մեջ հոգևոր էակներ զորություն չունեն։ Դրա համար Աստված ինչ որ ուզում անի, մարդկանց միջոցով անում։ Մեզ ասում է գնացեք ավետարանը քարոզեք։ Մեզ ասում է գնացեք հիվանդների վրա ձեռք դրեք եւ բժշկվեն։ Մեզ ասում է տանք անեն։ Նույնը սատանան է։ Սատանան է այս աշխարհում, որ իբրե մի հատ հոգևոր էակ, այսինքն ոչ ֆիզիկական էակ, ոչի չի կարող անի, բացի այդ որ մտնի մարդկանց մեջ կամ մարդկանց չարությամբ լեցնի, դրթի եւ այդ մարդիկ գնան եւ իր ուրեմն չար նպատակներն անեն։ Մարդկանց քենով լցնի, բարկությունով, վրեժխնդրությունով եւ մարդիկ գնան եւ սատանայի ուզեցածները կատարեն։ Ուրեմն մեր, ուզեմ ասեմ, մարդ արարածի համագործակցությունը շատ կարևոր է։ Երկու պարագայում էլ, թե Աստծո կողմից, Աստծո կամքը կատարվելու եւ թե սատանային ենթարկվելու իր ուրեմն չար նպատակները ծառայելու համար։ Ուրեմն Աստված օգտվում է ազատ մարդուց։ Եվ այսպես մի աշխարհի մեջ չի կարող ասենք, որ Աստված ինչ որ անում է, ինչ որ պատահում է, Աստված տեսել է կամ Աստված թույլ է տվել։ Եվ ես որ ասում եմ, երբ որ գալիս ենք անձնական ենք նայում մեր կյանքի մեջ, տեսնում ենք, որ կարող է մեր կյանքի մեջ անհաջողություններ ելնի, կարող է մեր կյանքի մեջ հիվանդություններ պատահի, կարող է դժվար տեղերից անցնենք, շատ վատ բաներ պատահի, եւ մեր հավատ գալցա տեղ, որ Տեր դու թույլ ես տվել սրանք ելնի, եւ դժբախտաբար ասես որ ասացի, շատերը սխալ նայվածքով ասում են, Աստված է թույլ տվել։ Օրինակի համար մեկը ընկնում է մեռնում է որևիցե պատճառով, օրինակ խմում է կամ իրանց սխալ ծուրը ընտրած ճանապարհներով կամ ինչով որ ասես եւ մենք ասում ենք շատ հեշտ ասում ենք այս էլ Աստծո կամքն է իր համար կամ հատկապես երբ որ աղոթում ենք եւ չի բժշկվում դիմացինը ամենահեշտ բանը դա որ ինչ անենք մեղք գցենք Աստծո վիզը ասենք ըստ այս էլ Աստծո կամքն էր բայց իրականության մեջ այդպեսի չի Աստված չի գալիս վատ բաներ թույլ տա, Աստված չի թույլատվություն անում, որ չար բաներ պատահի։ Կարող ենք առաջի սլայդը նայենք, առաջի համարը ասում է, որ աստեղ Հակոբոս Առաքյալը բացատրում ասում է, որ դուք մեղք եք անում, կամ երբ որ փորձանքների մեջ եք ընկնել, չելնի հանկարծ ասեք, որ Աստված ինձի դրթավ կամ Աստված ինձի փորձության մեջ է գցել եւ ինձ ես ինչ եմ արել մեղանչել եմ եւ շարունակության պես ասում Հակոբոս 1:16-17 ասում մի խաբվեք իմ սիրելի եղբայրներ ամեն բարի շնոր եւ ամեն կատարյալ պարգև վերից է իջած լույսի հորից որի մեջ բնավ փոփոխում կամ դարձվածքի շուք չկա այսինքն ասում Աստված կատարյալ լույս է Տեսել եք լույսը պատած ընկնում մի բանի վրա, երբ որ լույսի ուրեմն տեղը փոխում է, շվակ հանգնում։ Շվակը կարճանում է, երկարանում է։ Այստեղ
Հակոբոս Արաքյալ Աստծո նմանացնում է մի լույսի, որ այդ լույսի մեջ բոլորովին փոփոխություն չկա, շվակ չկա, չի փոխվում, ասես մի բանի նման, ինքը կատարյալ լույս է, եւ փոփոխություն չկա։ Ես ասա մի խաբվեք սիրելիներ, այս դրա վրա ուզում շեշտեմ։ Ասում մի խաբվեք, ոչ մի չար բան Աստծոց չի գալի։ Այսինքն Աստծոց միա գալիս է բարի բաներ։ Իրականության մեջ Հիսուսը Հայր Աստծո ամենաճիշտ նկարագիրն էր։ 5 տակարնում Աստված պարտադիր ելավ Իսրայել ազգի դիմաց մի տեսակ վարվի, իրանց մեղքեր եւ իրանց ուրեմն անհավատության պատճառով, բայց Աստծո սիրտն այդ չէր։ Օրինակ ասում եմ, որ Մովսեսին Հիսուսին ասում եմ, որ դու էլ ես ասում մենք կարող ենք մեր ուրեմն կնգան եւ չենք ուզում, բաց թողնենք եւ մի հատ ապարձանաթուղթ տանք եւ ասենք գնա։ Հիսուսը էդի ձեզ ասա, որ այնքան ձեր քարասիրտ եք։ Եվ գոնե ասավ, որ մի հատ թուղթ տվեք, որ այդ խեղճին կարողանա թե ուրիշի հետ գոնե պսակվի, իմանան, որ էսի բաժանված է, ինչ է անում, վիճակն ինչ է, թե չէ դա չտակ, հոգետակ ինչ ուզում եք կանեք։ Ուրեմն, բայց Աստծո սիրտն այդ չէր։ Հիմա նոր կտակարանի մեջ, երբ որ Հիսուսը այս աշխարհ կա գալիս, ինչ որ անում է, իրականության դա է Աստծո սիրտը։ Եթե Հիսուսը գնաց, ասում եմ, որ Հիսուսը գնաց, քայլում էր ամենտեղ, շրջում էր ամենտեղ եւ ամեն հիվանդներին եւ սատանայի կողմից ճնշվածներին ազատում էր, ամեն հիվանդներին բժշկում էր եւ չարի կողմից հալածվածներին արձակում էր։ Սա Հիսուսի գործն էր։ Հիմա շատերը երբ որ գացան ասում են, որ օրինակի համար գալիս են ասում են, մենք հիվանդացել ենք եւ մտածում են, որ կարող է Աստծո կողմից մի պատիժ է, կարող է էսի Աստծո կողմից է։ Ինչպես կարելի է դա Աստծո կողմից ելնի, որովհետև եթե Աստծո կողմից ելնի, այն ժամանակ Տեր Հիսուս Աստծո կամքը շատ, Հայր Աստծո կամքը շատ լավ չկատարա, որտեղ ինքը ամենին բժշկավ։ Կամ կա, որ այս պարագայում ասում ենք, որ որոշները մտածում են, եթե մի դժվարության մեջ են, կարծում են Աստծո կողմից է սա։ Եվ մտածում են, որ այդ դժվարության մեջ պիտի օրինակ Աստված կամ ասես, երբ որ ասում եմ դժվարություն, միտքս ավելի անեծք է, կամ մի հիվանդություն է։ Դժվարություն ասելով աշխարհի մեջ դժվարություններ կա, սիրելիներ, մենք մեր հավատքի կյանքի մեջ շատ դժվարություններից կանցնենք, բայց մեր ժամանակամե բաներ անեց կա։ Օրինակի համար, երբ որ Մովսեսը ուզում է ուրեմն Իսրայել ազգին մի ուխտ կողպի, որ դուք Աստծուն հետևեք, Աստված ասում է 2 սար նկարագրիր։ Եվ ասում է ժողովուրդ մի մաս գնան այն կողմ, կան գնան աջ կողմը, մի մաս գնան ձախ կողմը։ Եվ ասում է անեծքները կարդա։ Ասում է որ ով որ Աստծուն չհետևի, ուրիշ աստվածների հետևից գնա, կուրքեր պաշտի, Աստված մի լիստ է տալիս։ Ասում է այս անեծքները կգա իրանց վրա։ Այդ անեծքների մեջ ինչ կա, տարբեր տեսակ հիվանդություններ կա, ցավեր կա։ Նա ցավեր, որ Աստված ասում է, որ ինչ որ եգիպտացիների վրա բերամ, ձեր գլխին էլ կբերեմ, եւ մինչեւ ձեր կյանքի վերջն էլ ձեր հետ կլինի եւ չեք ազատվի։ Սրանք անեծքներ է եւ գիտեք ինչ է հիվանդությունն էլ, այդ անեծքների տակ է գրված։ Եվ այն կողմից օրհնությունների վրա, օրհնությունների լիստի մեջ Աստված ասում է, ձեզի կօրհնեմ, ձեր գործը կօրհնեմ, ձեր ներսկալը, դուրս եթալը, ձեր ամբողջ կյանքը, ձեր զավակները, քո թշնամիների վրա հաղթություն կունենամ։ Այդ լիստի մեջ հիվանդություն ու ցավեր ու ասես անեսներ չկա։ Ուրեմն շատերը գալիս են մտածում են, որ այն ինչ որ անեց կա բերում են դնում են լավերի մեջ եւ կարծում են, որ Աստված ուրեմն այդ խնդիրներով ուզում է կարող է մեզի դաս տա, մեր հավատքը զորանա, էս ելնի, այն ելնի։ Բայց դրանցով չի, Աստված մեր կյանքում անեսներ բերելով չի որ մեզի դասերը տալի։ Էդի սխալ մի բոլորովին սխալ մի նայված կա Աստծո դիմաց։ Եվ այդ ստեք արդացինք, ասում եմ մի սխալվեք, ինչ բարի բան որ կա Աստծոց է գալիս, կամ մի խոսքով Աստծոց մենակ բարի բաներ է գալիս, եւ ոչ մի չար բան Աստծո կողմից չի գալիս։ Եթե հետ գնամ այս խնդիրին, որ ասենք, որ արդյոք երբ որ ասում ենք, որ ինչ որ մեր կյանքում պատահում է, որոշները էս են մտածում, ասում են, որ եթե Աստծո կամքը չելներ, հույս ինձ չէր պատահի։ Այսինքն ասում են, այդ որ ելելա, փաստա որ Աստված թույլ է տվել պատահի էլ։ Եթե Աստծո կամքը չելներ, հույս այս վիճակը կամ այս բանի համար չէր պատահի։ Աստվածը թույլ է տվել պատահի, չէ՞։ Բայց այդպես ինչ որ ասացի, այդպեսի չի։ Կարող մի համար առաջ գնանք։ Օրինակի համար
Տիմոթեոս Պողոս առաքյալ Տիմոթեոսին այսպես է գրում 2:3-ից մինչև 3 եւ 4-րդ համարի մեջ ասում եմ որովհետև սա բարի եւ ընդունելի է մեր Փրկիչ Աստծո առջև որը կամենում է որ բոլոր մարդիկ փրկվեն եւ ճշմարտության ճանաչմանը հասնեն տեսեք Աստծո կամքը դա որ ամբողջ մարդիկ փրկվեն այս մի հատ ուրիշ նմուշ է արդյոք ամեն մարդիկ փրկվում են չէ բայց Աստծո կամքը սա է որ ամենը փրկվեն բայց լինում է Աստծո կամքը Տեր Հիսուս ինքն ասաց որ Այն դուրը որ ասավ այն ճանապարհը որ դեպի հավիտենական կյանք է տանում է ճանապարհը նեղ եւ ինչ է փշոտ է եւ դժվար է գնալ եւ գնացողները քիչ են բայց այն ճանապարհը որ դեպի կորուստ է տանում լայն է բաց է եւ գնացողներն շատ են ուրեմն Տեր Հիսուս ինքն ասում է այստեղ տեսեք հայրն ուզում է որ ամենը փրկվեն բայց ռեալիթին ինչ է արդյոք Աստծո կամք կատարվում է այդպես որ Աստված է ուզում չէ Տեր Հիսուս ինքն ասում է շատ քիչերը կգնան այս ճանապարհով այս նեղ ճանապարհով ուզում եմ ամենը գնան բայց այս ճանապարհի ձևը այդպես է որ չէ ամենը կարող են գնան եւ ասես հեշտությամբ գնան եւ նեղություն ունի եւ ամեն մարդ չի ուզում նեղություն քաշի ամեն մարդ ուզում է այն լայն ճանապարհ որ իրանց ուզեցածի համեմատ է գնա ուրեմն ուզեմ այս եզրակացության ասնեմ որ Աստծո կամքը մի բան է, բայց այդ չի նշանակում, որ Աստծո կամքը 100% կատարվում է։ Դա կարիք է մարդկային համագործակցության։ Մեր համագործակցության կարիք կա դա։ Օրինակի համար, երբ որ Աստված ուզում էր Իսրայել ազգին տաներ Եգիպտոսից դուրս հաներ, իրանց ինչ ասավ։ Ասավ որ դուրս եկեք ես ձեզ ուրեմն մեծ ռաշներով հանավ եւ ասավ որ ձեզ տանում եմ խոստացյալ երկիր։ Աստծո կամքը դա որ ամենը մտնեն այդ խոստացյալ երկիրն է, չէ մեղրով եւ կաթով լի էր։ Արդյոք այդպես է լավ, չէ լավ։ Մի սերունդ լրիվ ասма 20 տարեկանից վերև մեռան։ Մի սաղ սերունդ մեռան, անապատում ընկան, անհավատության պատճառով, որտեղ Աստծոն չնազանդան։ Արդյոք սա Աստծո սկզբնական կամքն էր, չէր։ Աստծո կամքը դա որ ամենին տանի եւ շատ կարճ ժամանակով էլ տանի։ Ասում են իրականության մեջ Եգիպտոսից մինչև ուրեմն ցած հասնեին, ասում են 10-11 օրվա ճանապարհ էր։ Այդքան երկար չէր, բայց Իսրայել ազգը 40 տարի իր շուրջը պտտեց, եւ պտտեց, մինչև այդ ամենը մեռան այդ սերունդը, որ Աստծոն անհնազանդել էին։ Ուզեմ ասեմ, որ Աստծո կամքը դա չէր։ Ուրեմն չէ որ մտածենք, որ Աստված ինչ ուզում է մեր կյանքում, դա պատահում է։ Կամ ինչ որ պատահում է, Աստծո կամքն է վստահ որ պատահել է, չէ, այդպեսի չի։ Այդպեսի չի։ Սատանայի մի հատ ամենա խորամանկ ձևերից սա է, որ հատկապես հավատացյալներ, ամբողջ մարդկանց եւ հատկապես հավատացին հավատալ տա, որ ինչ որ ձեր կյանքում պատահում է, Աստված է մեղավորը։ Եթե էդի հավատալ տա մեզի հավատացյալ եւ մարդկանց, հստակ որ սկզբում ասես, մեկ մարդիկը սկսում են վատատես լինել Աստծո դիմաց, եւ երկրորդը, երբ որ դուք հավատաք, որ ինչ որ ձեր կյանքում Աստված է արել, ել չեք պատերազմի դրա դիմաց։ Ել չեք գնա պատերազմի, որ ասեք ես ուզում եմ փոխեմ, չեք ձեր ամբողջ սրտով հավատա։ Մի հատ համար որ կա, կելի մի հատ առաջ գնանք։ Հակոբոս 4:7-ի մեջ ասում է. «Արդ հանձնվեք Աստծոն, դիմադրեք սատանային ու նա ձեզանից կփախչի»։ Սա մեր պարտականությունն է։ Սա մեր համագործակցությունն է Աստծո հետ։ Աստծո խոսքը պարզ ասում է. հանձնվեք Աստծոն, այսինքն ամբողջովին հանձնվեք Աստծոն, սրբվեք մեղքերից, եթե պիտի Աստծոն ժամ տակ, ժամ տվեք, հոգևորապես զորացեք, ձեր փարթն արեք, ձեր մասն արեք եւ դիմադրեք սատանայի դիմաց եւ սատանան կփախչի, չի կարող ձեր դիմաց կանգնի։ Սա մեզի դնում է actually մի հատ active մի կռվի մեջ, այսինքն ամեն օրվա կռվի մեջ։ Հակառակ այդ որ մտածենք ինչ որ վատ բան, դժվարություն, ցավ, հիվանդություն մեր կյանքի մեջ պատահում է Աստված է անում, Աստված չի անում, դա թշնամին է անում եւ դա մեզ վրա է որ կանգնենք, հանձնվենք Աստծոն, այսինքն զորություն առնենք, երբ որ հանձնվում ենք Աստծոն, այսինքն մեր զինվորական շորերը հագնում ենք, մեր սուրը առնում ենք մեր ձեռքին եւ պատրաստ ենք սատանայի դիմաց կռվել։
Եվ Աստծո խոսքը ասում է նա ձեզանից կփախչի, չի կարող ձեր դիմաց կանգնի եւ հաղթի։ Եվ այստեղ է որ համագործակցությունը, որ մարդը Աստծո հետ ունենում է, որ Աստծո կամքը կատարվի, Աստծո բարի եւ ցանկալի կամքը կատարվի։ Եվ ինչպես ասացի, Սատանան ինչպես է մոտենում, Սատանան միշտ աշխատում է, ճշմարտությունը կա եւ գիտի, բայց գալիս է մի ուրիշ մի բան է մեր կողքին, մի ուրիշ կողմից է ներս մտնում, մի ուրիշ դռնով աշխատում է ասի։ Եվ ասում է որ ինչ որ ինքն է արել իրականության մեջ, այդ մեղքը աշխարհքում, ուրեմն գիտենք այս աշխարհը ուրեմն ընկած մեղքի մեջ խորտակված աշխարհ է եւ բնական է որ չարություններ կլինի, բնական է որ անարդարություններ կլինի, բնական է որ մարդասպանություններ, շատ բաներ կարող է լինի, որ Սատանան ինքն է արել, բայց Աստծոն է մեղադրում։ Եվ հենց այդքան որ մեզի համոզի, որ ամեն հիվանդություն եւ ամեն վատ բան Աստծոց եկել մեր կյանքի մեջ ինքը իր ուզեցածին հասել է։ Ինչ է իր ուզեցածը, որ մենք դիպրեսիոնի մեջ ապրենք, որ մենք ոչ հաղթական մի կյանք ապրենք, հուսահատ կյանք ապրենք, որ մենք Աստծո հետ խնդիրներ ունենանք, որ չկարողանանք Աստծոն ամբողջ սրտով փնտրենք եւ մոտենանք, Սատանան իր ուզեցածին ասել է։ Գիտեք ինչպես ասել ասում են Սատանան չի գնում ամենատկարի հետևից կամ մեղավոր հետևից։ Մեղավորն արդեն մեղքի մեջ ապրում է, իրանն է, չէ՞։ Ասում է դա նրանք որ դուս են եկել մարգարեությունից, դա նրանց բռնեմ։ Դրա համար որ ասում են այն մարդիկ որ ոչ մի դժվարություն եւ ոչ մի խնդիր անց համար չի պատահում եւ Սատանան երբեք չեն հանդիպում, որտեղ կարող է ինչպես ասել եմ անցյալ մեջ, Սատանայի հետ երկուսը մի ուղղությամբ են քայլում։ Բայց երբ որ հակառակ իրան քայլես վստահ եք որ դիմադրություններ կելնի, վստահ եք պատերազմներ կելնի։ Եվ Աստծո ուզեցածը սա է որ մենք կանգնենք եւ դրանց ասենք չէ, Աստված չի որ ինձ հիվանդացրել է։ Աստված չի որ ինձ գործի անհաջողություն է տալիս։ Աստված չի որ այս խնդիրները իմ կյանքում առաջ բերել։ Մեկ է որ այս հասկացողությունը որ մենք ապրում ենք մի մեղավոր եւ ընկած աշխարհի մեջ եւ շատ բաներ բնականաբար կպատահի եւ ինչպես սկզբում բացատրեցի Աստված չի կարող գա հիմա մի անգամից ամեն ինչը փոխի, բայց Աստված մի գործ արել։ Իր ամբողջ պատասխանը խաչի վրա է Երևան բերել։ Երբ որ իր որդուն մարդ դարձրավ, փոխարեն աթամին դատի եւ դժոխք գցի, ասավ սպասի։ Ժամանակին հենց այն սկզբից Եվային ասավ մի օքի աթամի սերունդից կծնվի, հենց այս կնգա սերունդից որ խափել ես, եւ այնի քո գլուխդ կջախջախի։ Եվ այդպեսով Տեր Հիսուսը ծնվավ տարիներ, դարեր հետո, որ այս անգամ ով որ հավատում է Հիսուսին, որտեղ Հիսուսը իբրև մարդ ծնվավ, այդ իշխանությունը ունի Սատանայի դիմաց, որ ասի որ իմ իրավունքս հետ եմ առնում քեզանից։ Հիսուսը սուրբ լինելով միակ եւ միակ այդ իշխանությունը Աստծո կողմից ունի, իբրև Աստված եւ իբրև մարդ, որ մեր զիջած իրավունքը Սատանային հետ վերցնի։ Եվ այդպես էլ արավ։ Նա խաչի վրա մեռավ, գնաց դժոխքի բալանիկներն առավ։ Դրա համար որ Հայդուչյան գրքի մեջ ասում է դրախտի բալանիկները եւ մահվան բալանիկներն իմս այդ ումից էր առել, Սատանայից էր առել։ Ուրեմն Տեր Հիսուսը այդ Աստված Տեր Հիսուսին ուղարկելով այդ փրկություն մեզ համար պատրաստել է եւ մենք հավատալով Տեր Հիսուսին կարող ենք հաղթության մեջ լինենք։ Մի հատ ուրիշ խնդիր որ կա, երբ որ մենք այդ սխալ նայվածի գերին եթե լինենք, բոլորովին լինում ենք passive մարդիկ ենք լինում։ Այսինքն անգործունյա, այսինքն մեկեր որ անտարբեր են։ Եթե հավատանք որ մեր դժվարությունները գացի Աստծոց, էլ մենք ում պիտի աղոթենք։ Եթե հենց այդ Աստված որ մեզ դժվարություն է տալիս, եթե ինքն է դժվարությունների առարկան եւ միջոցը, էլ ում մոտ գնանք աղոթենք։ Էլ մեզ համար հույս չի մնա։ Դժբախտաբար երբ որ մարդիկ հիվանդանում են հատկապես եւ այս հավատքի եմ որ Աստված է արել, ես պիտի մենակ իմ մացսես է որ համբերեմ, Աստված ինձ համբերության դաս է տալիս եւ ես պիտի համբերեմ եւ մի տեսակ այս խնդիրներից սազվեմ, այս մարդկը ասես, բա ինչու ես բժշկի գնում, ինչու ես ճար օգտվում, որովհետեւ եթե բժշկի ես գնում եւ ճար ես օգտվում, դա Աստծո կամքի հակառակ ես վարվում, թող հիվանդությունը սենցի լավ իր ամբողջ նպատակ քո կյանքիդ մեջ անի, որ Աստված փառավորվի քո կյանքի մեջ։ Այդպես է։
Եթե հավատում ենք, որ դժվարություններ անեցները Աստծոց են, ուրեմն ինչու ենք իր դիմաց կռվում, ինչու ենք բժշկի գնում, ինչու ենք ճար օգտվում։ Աստծո կամքի հակառակ ենք քայլում։ Չէ՞, թող ազդում ենք Աստծուն, ասենք Տեր, փառք քեզի։ Այդպես հա, չէ, այդպես չի։ Տեր Հիսուս ասում է, եկել եմ ձեզի կյանք տամ եւ ել ավելին։ Այդ չի որ ասենք, վաղն էլ մեռանք, դրախտ ենք գնալու, այո, դրախտ գնալու ենք, բայց սա չի նշանակում, որ սա տառապելով, ցավերով եւ դժվարություններով ապրենք։ Աստված եկել է Տեր Հիսուս ասում եկել եմ ձեզ կյանք տամ եւ ել ավելին։ Այսինքն այդ կյանք որ ստեղ է եւ մինչեւ ավիտյան։